չեն լուծվում, շարունակում է ռուսական շուկան փակ մնալ մեր բազում ապրանքների դիմաց, առջև, խնդրեմ այս մասով ձեր տեսակետը։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ճիշտն ասած, հա սպասում ենք մի լավ բան խոսանք, հա սպասում ենք մի լավ բան խոսանք, տենց էլ չի լինում։ Բայց անկախ ամեն ինչից պիտի ասվի, պիտի իրազեկվենք։ Չեմ ասում այնց, չգիտեմ ինչ ձևով կասենք, բայց եղածը այնց մոտիկ է ահագին, շատ տխուր է գյուղացու վիճակը։ Ասենք, պատահականության բերումով էս տարի, ասենք, մի քիչ ծիրանի խնդիր քիչ կար, որովհետև դե բանը, ամեն դեպքում այդ գյուղի այդ ծիրան ծախողներն էլ են, չէ՞, մի քիչ նենց բան, նրանք էլ են հայեր, մեր այսօրվա հայերից, որ տենում ենք, այն 30% հայերից նրանց մեջ էլ կան լիքը, չնայած այն ձմերուկ ծախողներից էլ կան, այդ ծիրանը տենց էլ 700-800 դրամից չէժանացավ, էս ինչ ֆոկուս էր, համ չկար, համ չտարան, համ էլ այտենց թանկ։ Այդ մեր հայերի, ասենք, այդ ֆոկուսներից է, այդ հասկացանք։ Հիմա այստեղ մի հատ խնդիր եղավ, որ, ասենք, ծիրանը հերն էլ անիծած, ծիրանն էսա կպրծնի, բայց ընդ լիքը, լիքը, լիքը ապրանքներ, ձկնարդյունաբերություն կա այնտեղ, կաթնարդյունաբերություն կա, գյուղատնտեսական մյուս ծաղիկների, մյուս գյուղատնտեսական ապրանքների առք ու վաճառք կա, այդ թվում նաև ծաղիկների, ու այդ ամեն ինչը պիտի գնար Ռուսաստան, բնականաբար Ռուսաստանը այս ընտրություններից հետո չճանաչելով ընտրությունները չզանգեց, չշնորհավորեց մեր Հայաստանի ընտրական այս ամեն ինչը չշնորհավորվեց Ռուսաստանի կողմից ու այդպես էլ ահագին ապրանքների վրա էմբարգո բառը ոնց է հայերեն, տենց արգելանք դրեցին, շատ վատ էր, մի ահագին ժամանակ բա Եվրոպան ընդունում, դես դեն Եվրոպան բացեց դռները, Եվրոպա չբացի, ժողովուրդ ջան, Հնդկաստանը բացի դռներն ու խնդրի, Չինաստանը, մինչև տանեք սեղան ճարեք, դախլա ճարեք, չգիտեմ, ասենք, այնտեղ խանութ ճարեք, պարտնյոր ճարեք, ընկեր ճարեք, խանութ ճարեք, արդեն ծիրանն էլ կփչանա, ծաղիկն էլ կփչանա, լրիվ կփչանա։ Էս ինչեր եք մտածում, ինչ Եվրոպա ախր։ Ախր ինչ Եվրոպա, հասկացանք, Եվրոպան եք սիրում, չգիտեմ, որոշ ադատների համար, որոշ մարդիկ Եվրոպան են սիրում, էդ իրանց գործն է, բայց բաներ կա ռեալ աչքերով նայեք։ Բաներ կա ռեալ աչքերով նայեք, եկել եք դուք, ասենք, խոսքի Ուկրաինայի հետ եք համեմատում, ասենք, 60%-ով է, ինչքան է, չգիտեմ, Եվրոպայի տարբեր պետություններով շրջապատված, Ռուսաստանի հետ այն մնացածը կռվում է, բերում եք բանի, Ուկրաինային եք բան անում, օրինակ անում։ Ախր դուք հլա իրանց ժողովները, բանը մի հատ թարգման եք, տեսեք, մարդիկ ասում են, մենք ոնց վերցնենք Հայաստանին մեր հովանու ներքո, որ գոնե մի շատ չնչին մաս չկա այնտեղ, ասենք, սահմանային գոտի չունենք։ Ու այդ սահմանային գոտի չունենալով հանդերձ մինչև մի քանի պետություն անցնեք ու հասնեք Եվրոպա, որ ձեր ծաղիկը ծախեք, կամ ասենք ձեր վարունգը, կամ ասենք, չգիտեմ, բադրջան, մադրջանը, ինչա բռնեք, ծախեք, դրանց հետ ուրիշ բան կլի, ժողովուրդ ջան։ Մտածեցեք, մտածեցեք ինչ եք անում։ Գալիս է, դառնում է, այն մեկը կա, մի հատ քավթար բիծակ է, այն ինչ անունը չգիտեմ էլ են, որ ասում է թուրքի շուն ենք լավ ա, քան Ռուսաստանի հետ նորմալ բարեդրացիական հարաբերություններ ունենանք։ Արա, այդ թուրքի շունն եք ընտրում հիմա, ապա համ ամոթ չի արա Հայաստանի պետությանը, հայն ամոթ չի արա։ Խի սենց ոնց կարելի ասենք, էս 800 տարի տուժած լինելով Թուրքիայից, էս նաև էս թազ Ադրբեջան կոչված էս մի 100 տարեկան էս պետությունից նաև այդքան մեծ տուժված լինելով հանդերձ, նորից եկել եք գրկախառնվում եք, հասկացանք, նորից ասել եմ, մի անգամ էլ եմ ասում։ Եթե ամեն ինչ լավ լինի, մեր նախկին լիներ, մեր նախկին սահմաններով, մի քանի տարի առաջվա Արցախով, այո, նրանց ջանդամ, թե նրանց էլ ինչ որ մասեր հետ կտային, էս կանեին, են կանեին, բարիշելու համար։ Հասկացանք այդ ամեն ինչը լինելու դեպքում առաջինը ես կողջունեի, որ ասենք թուրքերի հետ հարևանական կապեր ստեղծենք։ Թուրքերի հետ նորից եմ ասեմ, հարևանական, բարի դրացիական, չեմ ասում բարեկամական, որտեվ դա չի լինի։ Հարևանական, բարի դրացիական, այսինքն, ու սենց էլի յոլա տանելով աշխատենք, ապրենք, իրանք մեր հողով գնան գան, մեր պետական ծառայողի ստուգումով հանդերձ ստուգվեն, անցնեն, գնան, գան, իրանց Նախիջևանն են ուզում մեր, տեսեք, չեմ ասում մեր Նախիջևանը, էդ էլ է, դա ուրիշ թեմա է, բայց իրանց Նախիջևանն են ուզում, Թուրքիան են ուզում, ուր են ուզում, գնան, գան, ապրեն, անեն, արարեն, մենք էլ Բաքվով անցնենք, ինչ ա եղել, գնանք, ասենք, չգիտեմ, այնտեղ ղազախով եմ, ես շամշատնեցի տղա եմ, տավուշեցի տղա եմ ես, անցնեմ ղազախով գնամ գամ, թովուս կայարանով գնամ գամ, ինչ ա եղել։ Առևտուր անենք, արել եմ, ես երեխա տղա եմ եղել, արել եմ։ Ձեզ նաև մի ուրիշ բան ասեմ։ Երդվեմ ամեն ինչով, չեմ հիշում 92-93 թվականին, через Սադախլո պարտք փող են ուղարկել թուրքերը։ 87-8 թվերի, որ մեր հետ գնալ գալու են եղել, պարտք փող ուղարկել են, ասել են մենք ամոթով կմնանք այդ տղու միտեղ Ռուսաստան կամ միտեղ նայենք։ Բերել է, չեմ հիշում, ինչ որ ծանոթի միջոցով ընդ կան մեր շամշադինցիները Սադախլու առևտուր, չեմ էլ հիշում։ Այսինքն, ստեղ այնց ինչ որ մի բան չկա, բայց դրան պետք է հասնենք, այդ իրավունքը պետք է ունենանք, այդ իրավունքը պետք է նվաճենք, բայց մեջքերներս կոտրած, գլուխներս կախ, էս ուր եք մեզ տանում։ Այ այն փնթի բաներ կան տերանք, քաղաքական լայքեր դնողներ, բանի բանակների մասնակիցներ, ֆեյքային բանակների մասնակիցներ, մի տարեք էս ժողովրդին։ Ձեր այդ պապանները նրանց փողեր մողեր են տալի, բան այդ ֆեյքեր, մեյքեր, ախր այտենց չի։ Այտենց չի։ Ես որ էս կոմպյուտերին, չգիտեմ, խի մի քիչ շատ եմ նայում էս վերջերս, հա, տենում եմ, որ էս ֆեյքային էս ամեն ինչը ահավոր ա, ահավոր ա, մի քիչ կանգ առեք, ժողովուրդ, դուք էլ ուշադիր նայեք, էս ֆեյքային էս ամեն ինչը մեզ լավ բանի չի տանում։ Այ ձեզ զգուշացնում եմ, ձեզ դրած ֆեյք բանը, լայքը, ջղայնը, սրտիկը, չգիտեմ, այդ ամեն ինչը ստուգեք, լը մի հատ տեսեք ով ա գալի։ Անում են, տեսեք ով ա գալի, ինչ ա գալի, ինչ են անում, ինչ են ասում, թե չէ, այտենց ոնց ա լինում։ Մենք երեկ տեսանք, որ մի տիկինը խոսում էր, որ երբ ինքը սկսել է խոսել ընտանեկան բռնությունների մասին, Անդրանիկ Կոչյանի մասին է խոսքը, իր հասցեին արդեն սպառնալիքներ են հնչեցնում, եւ սրան միանգամից դատախազությունը ընթացք տվեց, բայց այս իրականության մեջ մենք տեսել ենք, ինչպես են Եռաբլուրից ոտք ու ձեռք արած սևազգեստ մայրերին քարշ տալիս, տեսել ենք, ինչպես են կանանց բանտում, հիմա Արեգնազ Մանուկյանը սարսափելի պայմաններում կալանավորված է։ Տեսել ենք, ինչպես է քարոզարշավի ժամանակ Նիկոլ Փաշինյանը բղավում հայ կնոջ վրա, մետրոյում բղավում ազատամարտիկի դստեր վրա իր անչափահաս որդու կողքին։ Խնդրեմ։ Դե այդ ամեն ինչը տեսել ենք, ես ոչ թե ավելորդ եմ համարում մի անգամ եւս կրկնեմ, արդեն ժողովուրդը այդ անգիր գիտե այդ ամեն ինչը։ Ես ուղղակի այդ ընտանեկան բռնությունը չհասկացա։ Աննան ու Նիկոլը հիմա նորից միացել են, թե չէին էլ բաժանվել, հենց այտենց ասում էին, թե միացել են, մարդը կարող է հիմա ուզեցել է կնգա ծոցին քնի, այդ ինչ ա արել, որ այտենց բռնություն ա համարում, թե ուրիշն ա, ասենք ինչ որ լկտի, չգիտեմ, տենց ա դառնում լկտիաբար, ասենք ինչ որ մոտեցում ցուցաբերել, թե ինչ են արել։ Ես էս երկու օրա գրած էի միջելո չեմ կարող դրա իմաստը հասկանամ։ Եթե մտնեք այդ բաների տակ երկու բառ եմ գրել, ինչ ա, խի պսակվել են, խի դա Նիկոլն ա իրան այդ բառերը գրում եմ, ես չեմ հասկանում Աննա Հակոբյանը, ասենք, իրան արդեն ճանաչելով, որ ինչ կերպար ա, այդ ոնց եղավ, որ ընտանեկան բռնության ենթարկվեց։ Թե ասենք ուրիշի փոխարեն ա դա ասում, ես դա չեմ կարողանում հասկանամ։ Անկեղծ ասեմ, ես դա չեմ կարողանում հասկանամ, դա այդ ինչ դիվային գործունեության սկիզբա դա չեմ կարողանում հասկանալ։ Ինչ ասենք, իրանց տանը կարող է մի օր էլ ամուսինը, չգիտեմ, կոպիտ խոսա, կոպիտ ձեռը գցի կամ մի բան, մարդ ես, ամեն ինչ էլ կլի, բայց դա դառնա ժողովրդի բեռնի ծամունքից չի դատախազության վրա այտենց ինչ որ հայտարարություն տալացվի, չեմ կարողանում հասկանամ, իրոք չեմ կարողանում հասկանամ դրա տակ ինչ կա, որովհետև հասկանալու չի, ասենք, ես էլ պսակված մարդ եմ, լիքը ընկերներ, բարեկամներ, հարազատներ ունենք, այսինքն այդ ո՞րն է այդ ընտանեկան բռնություն, հասկացողությունը, ո՞րն է դա, այսինքն Ինչի խոսում ես բռնությունների մասին։ Ինչու մի անգամ չբարձրաձայնես, որ այսօր Արեգնազ Մանուկյանը զրկված է իր անչափահաս երեխայի տեսնելու հնարավորությունից։ Գոհար Ղումաշյանին տարում էին կալանքի եւ իր նոր ծնված երեխային զրկում մոր կաթից։ Հա, ես ասացի, որ ժողովուրդը արդեն լրիվ գիտի, դրանք չեմ ասում։ Մի հատ էլ դուք հիշացրիք, Մարիամ ջան։ Այդ լրիվ ասում եմ դա, ասում եմ, դա լրիվ մեր աչքի առաջ է եղել, մանավանդ այս վերջի 4-5 ամսում։ Էն հələ այն, որ են զոհվածների ծնողներին գլխից բռնում էին, քաշ էին տալ այդ աստիճանների բանի վրա, այդ Եռաբլուրում բան, այդ դեպքերին հələ ականատեսը շատ ենք եղել, անձամբ ես ականատես շատ եմ եղել, թե կառավարության շենքի դիմաց նռնակների պայթյունների անմիջապես հենց կիզակետում եմ եղել, 15 րոպե Թևանյանին ես եմ գրկած միլիցիայի մեջ մենակ, ես ծանոթ չեմ, ճանաչ չեմ այդ մարդուն։ Իրար բարևած չկանք, ուղղակի պայտակ տեսա ուզում են տանեն, 15 րոպե ես եմ գրկած, պահել ես միլիցիքը, հոպար ջան, խնդրում ենք, դու կողքի, ասի չէ, իրան ու էս ամեն ինչ, հա, բանում ես եմ եղել հենց առաջի գծում, դուք ասեք, ազգային ժողովի մոտ, որ գրանատները գցեցին, այդ մինիստրները բանը եկան, ոնց եք Չիլինգարյան, բան, ջիգարով, միգարով դες դեն, մեկ էլ մի կես ժամ հետո տեսանք այս ժողովրդի նաև իմ ոռնոց, ծվոց, ճչոց, մեկի ձեռը, մեկի մատը, մեկի ոտը, այդ ամեն ինչը տեսել ենք, հա, բայց դա կոնկրետ ընտանեկան բռնություն հետ կապված է, ինչ կապ ունի, ես դա չեմ, ես ընդեղ ա տանում, ըտեղ ա տանում, թե Չի խոսում ընդհանրապես այդ իրականության մեջ, երբ որ իր ամուսինն է սպառնալիքներ հնչեցնում կանանց հասցեին։ Հասկացանք, իր ամուսինը սպառնալիքներ հնչեցրեց կանանց հասցեին, դա հասկացանք։ Ասելիք չկա այդ մասով։ Հասկացանք, հիմա նա թող բռնություն կանանց հանդեպ ասի, բայց ընտանեկան բռնությունն է։ Ասում է, որ ես երբ որ սկսեցի խոսել ընտանեկան բռնությունից, ինձ սկսեցին սպառնալ։ Ու միանգամից դատախազություն ընթացք է տալիս։ Լավ բան չի։ Բայց էդ եմ ուզում իմանամ, այդ ընտանեկան բառի փոխարեն ինքը կարեր այնպես բան ասի, ուրեմն սա իրանց ընտանիքը ինչ որ ես տենց եմ ուղղակի հասկանում, Մարիամ ջան, իրենց ընտանիքում կարող է մի հատ էս բռնության ինչ որ մի բան ա եղել, որ էս կինը ասում է, ես չեմ կարում դա հասկանամ։ Ինչ մնաց մեր կանանց դեմ բռնությունները, ահա որ ա։ Հենց հիմա ուղղակի ՔՊ նիստն էր, դուրս եկավ Փաշինյանը եւ ասում է, ԵԱՏՄ-ն կաթվածահար է եւ չի աշխատում, եթե հարցն արագ չլուծվի, դա կլինի ԵԱՏՄ-ի վերջի սկիզբը։ Դե հա, մենք այնտեղ կիսատ մնացինք, ԵԱՏՄ-ն ինչ ա, ԵԱՏՄ հիմնականում Ռուսաստանն ան դե ասում, ով իրան հետ, իրար հետ լավ են, լավ են, ով լավ չեն, լավ չեն։ Հիմա եթե Հայաստանից ա կախված ԵԱՏՄ-ի լավ ըլել կամ չլելը, դե ես այտենց չեմ բանանում, ես եթե արդեն հասնի դրան, ստեղ ուրեմն Հայաստանի հետ կապված շատ լուրջ ծրագիր կա։ Եթե ԵԱՏՄ-ն պիտի ինչ-որ տուժի Հայաստանի հետ կապված, որովհետև ստեղ չմոռանանք, որ ձորի այն կողմը ՆԱՏՕ-ն ա, ձորի էս կողմը չերես մեզ ՆԱՏՕ-ի ախպերն ա, Ադրբեջանը Թուրքիայի ախպերն է, էս արանքը մը մեզ ընդամենը ոտի տակ, մեր վրա չեն էլ կրակ, իրանց ասած այդ ավտոբուսներով, ջանջգերներով ոտի տակ կտան 50-60 միլիոն ընդ, 10 միլիոն ստե, 1 միլիոն ու կես, 2 միլիոն ստե, ոտի տակ կտան կանցնեն։ Սա պիտի զգուշ լինեն։ Ես զգուշացնում եմ, չգիտեմ։ Ես զգուշացնում եմ, որ կառավարություն, խնդրում եմ, չասենք ռսասեր, եվրոպասեր, բաներ, այդպես բաներ չասենք։ Խնդրում եմ վերանայեք ձեր դիրքորոշումը ամեն ինչի հանդեպ, Պարսկաստան եք կորցնում այնտեղ, որ ձեր, չգիտեմ, ահագին վաղտվա ընկերն ա, բարեկամն ա, Ռուսաստանը չեմ ասում, որ եթե Հայաստան ստեղծվեց կոմունիստների, ասենք Ռուսաստանն ա եղել ասողը, հարց չկա, կոմունիստների շնորհիվ Հայաստան ունեցանք, իսկ այդ ամեն ինչը սենց զարգանալը մեր կողքի, հայեր ջան, մեր, ձեր, սենց ոնց ասեմ, կողքի, մեր վրա աչք ունեցող, մեզ հակառակ կրոնի մարդկանց աչքին երբեք դուր չի եկել ու դուր չի գալի, որովհետև մենք հերոսական սխրանքներ ունեցող ազգ ենք, հերոսական անցյալով, այդ ամեն ինչը իրա տեղը կարող է մեր մեջ 3 տարի հետո երկու ընենց մարդ առաջ գա, որ աշխարհին կարողանա իր զենքով, իր ամեն ինչով տիրի, դրա համար ուզում են Հայաստանը եվրեյների գլխավորությամբ այն օրը գցեն, որ այդ երկու մարդը եթե ծնվի էլ, կամ չգիտեմ Հնդկաստան ծնվի, կամ Չինաստան, կամ Ամերիկա, կամ չգիտեմ որտեղ։ Դրա համար չեն ուզում, որ հայ ազգը շնչի։ Էս իմ կարծիքն է, դուք էլ ոնց ուզում եք մտածեցեք։ Եվ վերջին հարց, ամբողջ երկրում վխտում է հանցագործությունը, աջ ու ձախ կրակոցներ, սպանություններ, երբ որ առաջ էլ ծեծի արժանացավ Կոնջորյանի եղբայրը, մինչ այդ ինքը հայհոյանքներ էր հնչեցնում։ Խնդրեմ այս ամենի հետ կապված ձեր տեսակետը։ Ուրեմն, Մարիամ ջան, ասեմ, էսի մի քիչ լրիվ աբսուրդային բան էր, այսինքն ոնց կարա մարդ 5, 10, 15, չգիտեմ դե քանի օր հայհոյելով, ինչ-որ մեկի տան դեմով գնա գա, ու այդ հարցը առաջ 2-3 օրվա մեջ չլուծվեր։ Ու մեկ էլ այդ մարդը շարունակի, դե, չգիտեմ, մեկն ասում է կինոյի կադրեր ա, մեկն ինչ, ես չեմ հասկանում, մեկ էլ պարեկները տանեն, ասենք Կոնջորյանը ով ա, որ պարեկների մի քանի ավտո նրա ախպորը ուղեկցեն։ Հլա եկեք իտոգ անենք էլի։ Իրենց ասած նախադասությունները վերհիշելով 10-15 տարի առաջ, որ 20 տարի առաջ էս նախադասություններն էին ասում, պատավատապետությունա, դեսադենեց բառերը։ Կոնջորյանի ախպերն ով ա, ասենք Կոնջորյանի ախպոր հղի կնիկը չի, որ սկորիով բանով մի հատ ոստիկան էլ դեմը չգիտեմ, որ դա յուրաքանչյուր, ասենք, հայի կարան այդ ձևով արագ 2 րոպե տեղ հասցնելու համար, ասենք, տոնեն տեղ հասցնեն։ Կոնջորյանի ախպերն ով ա, որ ոստիկ բանը, ոստիկանական մեքենայով տանեն տուն բերեն։ Հլա հասկանում ենք էս ուր ենք հասել։ Ինչ արժանիքների համար, Կոնջորյանի արժանիքների համար, Կոնջորյանի ախպոր, այնտեղ թվեր են ասում, ով ա յուրացրել, ինչքան ա յուրացրել, նախ լա մտածենք, խի ա յուրացրել, նախ մտածենք, թե խի ա այնտեղ նե թվերի մեջ, երկրորդը մտածենք, թե խի ա յուրացրել, ու նոր արդեն սկսենք էս մնացածը վդանել։ Էս ինչեր ա կատարվում արա էս երկրում։ Զինվորական օրական մի հատ մա, հիմա նայեք, ճիշտ ա, ամեն ինչ վերևից ա գալի, բայց, բայց ձեր ցավը տանեմ, զինվորականը վերջին հաշվով երդում ա տվել, իրա չաստում չի կարում իրա հարցերը լուծի։ Հասկացանք վերևը, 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 հասկացանք, լրիվ հասկացանք, զինվորականի վերևն էլ կառավարությունն է, էդ էլ հասկացանք։ Այնտեղ նույնը, կրակոցներ, սպանություններ, ծեծ ու ջարդեր, ռազմբուրկեք, սպրոսներ, ոբշեմ, գալիս է այս փողոցներում լիքը, լիքը, ինչքան ասես, էս ինչ ենք անում, էս ուր ենք գնում, ինչի համար, թե ասենք այն արհափախի պահն ա, թքած ամեն ինչի վրա, բարձի թողի վիճակ ա, ով ինչ ուզի, ով ինչքան ուզի, ինչքան կարա մի ձևով մի բան տանի, պրծնի գնա, մենք էլ այս երկիրը սա թալիսման երկիր է, սա այն երկիրը չի, որ ասենք գա նստե ապրեն իրանց կայֆեր մայֆերով, դեսով դանով ու թողեն գնան, ախր այս երկիրը սա հազարամյակների երկիր է։ Հասկացանք են մի քիչ ասում են ստե մի ուրիշ էներգետիկ դաշ դես դեն, դա տենց չի, ուղղակի երկրին մոտիկ է, ստե մեր ամեն ինչը մի քիչ ավելի մի ուրիշ ձև է, դա մի ուրիշ աշխարհ է, բայց սա Հայաստանն է, լա տեսեք որտեղից է գալի։ Հլա տեսեք ինչերի միջով անցած պետություններ ու պատահականորեն եկած 1920-ականներին ասենց հզորացած եկած այս շինարարությունները, այս պաշտպանական այս ամեն ինչը, այս սիստեմը լրիվ ունենալով հանդերձ եկել ենք, էս ինչ եք անում։ Հետո ես մի անգամ ասել եմ, շատ շուտ, չգիտեմ, ստեից եմ ասել, որտեղից եմ ասել։ Ուրեմն մարդուն պաշտոն տալուց առաջ, պաշտոն են տալու այդ մարդուն, կին կլի, կլի տղամարդ, այդ մարդը գնում եք, վերցնում եք, հասարակ բան եմ ասում ձեզ, 7-րդ դասարան, 8-րդ դասարան, 9-րդ դասարան, 10-րդ դասարան, այն վաղ չկար, այսինքն այս վերջեր կա, ոչ եմ 11 դասարան բան, գնում եք ինստիտուտ ա սովորել, մի հատ ինստիտուտում, մի հատ թաղում, արա հլա տեսեք էդի տղա է ալել, նու աղջիկն էլ կարա, էլի նենց պաշտոնոտ ձև բռնի, հարց չկա։ Մի հատ լա տեսեք էդ տղա ալել, թե տղամարդու շալվար հագը, սենց վերջ էլի, հասկացաք ինչ եմ ուզում ասեմ։ Մի հատ տղեկ էլի դրեք, էլի մեկը դուք եք դնում, արա, մի հատ փորձեք այդ կլաուզնիկներին, այդ շանտաժորներին, ախր ոչ կլաուզնիկը երկար կյանք ունի, ոչ շանտաժորը երկար կյանք ունի։ Էդ իմ ասած մարդիկ ոչ արդյունաբերությունից գիտեն։ Մի հատ աշխատողներ դրեք, մի հատ արեք, մի հատ ստեղծեք, մի հատ արարեք, այս երկիրը երկիր սարքենք։ Աստված չանի մի բան էլ էլի ասենք, ահա, բա ինչ ա, բա մի մեր կառավարության կողքին կանգնենք, հիմա ուզում ենք երկիր սարքենք, կողքից վրա են տալի, բայց այս պարագայում էլ ինչ արդեն։ Ես որ հիվանդ եմ, գժվում եմ, ամեն գիշեր հեռախոսս չեմ անջատում, ասում եմ, վայ, մի խաբար էլի, որ առաջիններից մեկը ես գնամ, չգիտեմ էլ ես քավթառալիս գնամ, պետք է ինչ անեմ, բայց գնամ ընդ վերջ էլի մի բան անենք, բայց դե արդեն էլ էդ չի, էդ ամեն ինչը մի քիչ եկեք մտածելով անենք։ Այս երկիրը կկորցնենք, նորից եմ ասում, չենք կարա էլ ճարենք։ Եթե 700-800 տարի մենք պետականություն չենք ունեցել, սա Աստծո կամոք մեկ, եւ երկրորդ ասենք, չգիտեմ, էս այն վախտվա զինատեսակների բանի, չգիտեմ, այդ ամեն ինչով բանով եկավ, հասավ այն 15 թվականները, այդտեղ էլ կոտորեցին, այդքանին կոտորեցին, հանեցին այդ Հայաստան կոչված այդ մեծ տիրությունը վերացրին, կոմունիստները մի կտոր ճարեցին, սենց կպցրին, դես դեն տվին, մեզ տվին, եղանք Հայաստան, տեսան, որ էս կարճ ժամանակահատվածի ամենահզոր պետությունը դառնանք մենք, հիմա էլ կողքերից վրա են տալի, որ էս պետությունը կորցնենք, էս մեր մի փոքր մնացած պետությունը կորցնենք։ Խնդրում եմ, թե ղեկավարությունը դուք եք, թե մնալու եք, չեք մնալու, էդի չգիտեմ, էդի դուք արդեն գիտեք, եկել են բան են անում, էս մի բան են, բայց Նիկոլը մալադեց մի գործում, ես ասեմ, բան են անելու, հա, ազգային ժողովում միշտ կաթողիկոսն ա, չէ, դրել բանը արել, օրհնել ա, չէ, այ էս մի բանում Նիկոլը ճիշտ անում, որ բերում է տիրադավներին, որ տենց կարդացել եմ, էլի, երանի տենց չելի, բայց էս էլ ա, այս այստեղ ճիշտ անում, որ վաղը մյուս օրն ասի, թե դե գիտեք, իշկա տղեկ ջան, դե բաներ էլի, դե 20%-ով, 25%-ով ընտրված բաներ էս, ինչ ա, ազգային ժողով էր, դե պետք է տեր թադենք արել, ամոթ էր, ստի խոսքը ասենք, գար բանը, դու գարեգինը գարել, էս 25%-անոց էս մասը։ Այ դրա համար այդ մի բանը մի քիչ ես չեմ կարում դա շատ քննադատեմ, բայց ցավալի ա, որ դա այդտենց ա։